Հիմա 0-ի ասենք մեր զգացմունքները, 0-ից փորձենք հասկանալ։ Նիկոլ Փաշինյանն ասաց 0-ական կետից։ Լավ։ Սկսենք Ալիևի լեգիտիմ հնարավորությունից։ Իմ լսած 40 րոպեի մեջ առնվազն 4-5 անգամ Նիկոլ Փաշինյանը ասաց, որ Ադրբեջանը լեգիտիմ առիթ է փնտրում, որպեսզի պատերազմ սկսի։ Այսինքն նա ազդարարում է պատերազմի մասին, դակն է դերևում։ Հիմա եկեք հասկանանք։ Կանգ 2020 թվականի նոյեմբերի 9-ը ստորագրվեց փաստաթուղթ։ Փաստաթղթի մեջ նշվեցին մոտ, այսինքն 9 կետի շուրջ եկան համաձայնության։ Հիմա եկեք տեսնենք, ինչ տեղ ունեցավ դրանից հետո։ Նախ ասեմ, որ միայն դրանից հետո ես եւ շատ գործընկերներ դուրս եկան փողոց եւ ասացին, որ պահանջեցին, որ Նիկոլ Փաշինյանը հեռանա, փոխվի բանակցողը, որովհետև նա չի կարող, պատված ղեկավարը չի կարող մեր շահերը առաջ տանել, ինչի եւ այդպես էլ եղավ։ Հիմա տեսեք, ունենք այս փաստաթուղթը, որի որոշ պայմաններ միջազգային պայմանագրի առարկա պետք է լինեին, այսինքն դա պետք է ազգային ժողով հաստատվեր, բայց դա դնենք, դա էլ դնենք Նիկո։ 9 կետ կա։ Հիմա տեսնենք Ալիևը ինչ լեգիտիմ իրավունք պետք է ունենա։ Հիմա սկսենք նրանից։ Առաջին կետը ասում են, ուրեմն կողմերը կանգ են առնում իրենց զբաղեցրած դիրքերում։ Դա նշանակում է, կողմերի դիրքերի տեղաշարժ չպետք է լինի։ Այս փաստաթուղթը ստորագրվել է նաև Ռուսաստանի դաշնության նախագահ, որը համարում է այս փաստաթղթի երաշխավոր։ Հիմա դեկտեմբերի վերջ, հունվարի սկիզբ 2021 թվականին Նիկոլ Փաշինյանը, ինչպես խոստովանեց, իր հրամանով հետ է քաշել Շուռնուխի ցյունիկից, հետ է քաշել զորքերը եւ Շուռնուխը, Որոտանը եւ Կապանի այդ քաղաքի մոտակա այդ հատվածը հանձնվել է Ադրբեջանի։ Ինչու՞։ Ինչու՞, երբ ձեր ստորագրած փաստաթուղթը ուղիղ ասում է, որ ամեն մեկը պետք է մնա իր զբաղեցրած դիրքում, եւ դա ստորագրել է նաեւ Ռուսաստանի Դաշնությունը, ինչու՞ ես դու հետ քաշելու հրաման տալիս, որը առաջին հակասում է այս փաստաթղթին, երկրորդ հակասում է մեր պետական ազգային շահին, որովհետեւ դա Սյունիքը Երևանի հետ կապող միակ հուսալի ճանապարհն է։ Այսինքն դու ո՞նց ես ադրբեջանցիներին վերում մեր, այսպես ասեմ, տան մեջ, որը կարողանում է արդեն, այսպես ասեմ, ուղեփակոց դնել եւ արդեն ինքը որոշել ով պետք է անցնի։ Հիմա այստեղ նա ինչ պետք է ասի, ում վրա է գցելու։ Այստեղ ռուսական խաղապարներն չի կարող գցել։ Լավ, հիմա օրինակ եթե ասում եք, չէ, չեմ տալիս Որոտան եւ Շուռնուխ, ինչ պետք է աներ Ադրբեջանը։ Եթե սկսեր նորից պատերազմական գործողություն, միջազգային հանրությունը ում պետք է մեղադրեր։ Ասել էր մի վարքյան, դուք պայմանավորվել եք Ադրբեջան թուղթ ես ստորագրել, Ռուսաստանի Դաշնություն, դու երաշխավորել ես այս թղթի մեջի պայմանների կատարումը, մեկ վարքյան, Ադրբեջան, ստոպ, դու ես խախտում ես կանոնը։ Հիմա նայեք, պարզ առաջի կետն եմ ասում, որ արդեն իսկ խախտվել է, եւ այս խախտման պատասխանատուն Նիկոլ Փաշինյանն է, ինքն ընդունեց, ասաց, ես եմ, իմ հրամանով են զորքերը հետ քաշվում։ Հիմա այստեղ լավ, ինչու՞, նայեք էմոցիաները դնում եմ Նիկո։ Հայաստանի շահերը պաշտպանող վարչապետը ինչպես կարող էր նման վերաբերմունք, նման կեցված ունենալ։ Արդյոք չպետք է ատամներով պահեր այս վիճակը։ Հիմա անցնենք առաջ։ Տեսեք, մենք ունենք կետ, որտեղ որ Հայաստանը վերադարձնում է Քելբաջարի շրջանը, Աղդամը եւ այլ եւ այլ։ Սա կետադրական ճշտությամբ կատարած, որովհետեւ պահանջատերը Ալիևն էր։ Կետադրական ճշտությամբ կատարվել առանց մեր հետ կապված որոշակի ապահովագրության։ Նույն Քելբաջարի շրջանում որոշ գետեր կան, որոնք Սևանալի իջն են լցվում եւ այդ ակունքները հենց գտնում են Ադրբեջանի զինվորականների վերահսկության ներքո։ Իսկ դա նշանակում է, որ ցանկացած ժամանակ սա կարող խնդիր առաջացնել, նաև օրինակ այդ գետերը թունավորելու միջոցով շատ այլ բաներով։ Այսինքն մենք այստեղ անվտանգության հարցի մասին չենք էլ խոսում, աշկերտը փակ հանձնել են։ Մյուսը, կանգ Լաչինի միջանցքի մասը։ Չեմ ուզում խոսեմ նրա մասին, որ գերիների հարցը հստակ դրված է, մինչև հիմա չի կարողանում գերիների հարցը լուծել։ Այսինքն փոխանակ որևէ բան զիջելուց այդ հարցը առաջ տանել չի լուծվում։ Հիմա կանգ Լաչինի, տեսեք, Հայաստանի շահերի մասին եւ Արցախի շահերի մասին մտածող ղեկավարը ինչ պետք է աներ։ Պետք է այս կետերը որոշուշ կա համաձայնություն, փորձել այս կետերը գոնե առաջ տանել, այնպես մեկնաբանել, որպեսզի Հայաստանի շահը տարվեն, տարվեր առաջ։ Հիմա նայեք, ուրեմն նախ ուզում եմ ասեմ, որ ռուսերեն եւ հայերեն տեքստերում արդեն կա հստակ տարբերություն։ Հայկական տեքստում, հայերեն տեքստում ի վնաս մեզ է։ Բա
մոտեցում։ Տեսեք։ Ուրեմն ռուսերեն եւ հայերեն տեքստերում հիմա երրորդ կետում օգտագործված է ռուսերեն բառը վդոլь, օրինակ վդոլь լինի սապրիկասնավենիա։ Այսինքն հայերենում Լեռնային Ղարաբաղում շփման գծի երկայնքով, այսինքն վդոլ բառը հայերեն երկայնք բառն է։ Այսինքն տեքստում տարբեր տեղեր օգտագործված է ռուսերեն տեքստում վդոլ, հայկական հայերեն տեքստում երկայնքով։ 6-րդ կետում, որը վերաբերում է լաչինի միջանցքին։ 6-րդ կետում, ուրեմն հայկական տեքստում այսպես է ասում։ Ուրեմն ասում է կողմերի համաձայնությամբ Լեռնային Ղարաբաղը եւ Հայաստանի միջև կապն ապահովելու համար առաջիկա 3 տարիների ընթացքում պիտի հաստատվի Լաչինի միջանցքի երկայնքով նոր երթուղու կառուցման նախագիծ։ Օգտագործում է երկայնքով բառը, այսինքն 3 տարիների ընթացքում Լաչինի միջանցքի երկայնքով։ Ռուսերեն տեքստում ինչ է ասում։ Ռուսերեն տեքստում ասում է Պո Լաչինսկոմ կարիդորը։ Այսինքն օգտագործում է Պո բառը, որը նշանակում է միջանցքով, ոչ թե միջանցքի երկայնքով։ Իմաստային արդեն լուրջ տարբերություն կա։ Ռուսը ընդ որում ադրբեջանական տեքստն էլ է այսպես։ Երկայնք բառը չկա։ Բայց հայկական տեքստում կարծում եք դիտավորություն է թե տեղեկություն։ Հիմա կամ դիտավորություն է կամ տեղեկություն, սա մեկ։ Հիմա լավ, գանք էստեղ։ Հիմա Հայաստանի Արցախի շահերը ներկայացնող առաջնորդի մասին ենք խոսում։ Ունի տեքստ, որտեղ ասում է Լաչինի միջանցքով պետք է նոր երթուղի, երթուղու նախագիծ հաստատվի 3 տարվա ընթացքում։ Լավ, հիմա պատկերացեք, 3 տարին լրանում է 2023 թվականի նոյեմբերի 9-ին։ Նշանակում է, որ մինչև այդ ժամանակ առնվազն գոնե Նիկոլ Փաշինյանը պետք է ձգեր։ Ժամանակ չէր, ասես սպասեք, քննարկում ենք, մի հատ մի վարկյան է ճանապարհ հարմոջի, սա հարմոջի։ Ձգեր, ինչու՞, որ մինչև այդ բոլոր մեր անվտանգային հարցերը լուծենք։ Հիմա արդեն մարդիկ, ոչ միայն երթուղու նախագիծ, արդեն երթուղին են ավարտել։ Արդեն ճանապարհը մոտենում է ավարտին։ Հիմա սա Հայաստանի շահերը ներկայացնող առաջնորդի կեցվածքը թե ոչ։ Եվ հիմա գանք այդ ճանապարհին, տեսեք, Լաչինի միջանցքի փոխարեն այլ ճանապարհ ընտրել, այլ երթուղի, որը Լաչինի միջանցքով չի, այլ ուրիշ տեղով է։ Հիմա տեսեք ինչ պրոբլեմներ է բերում։ Նախ այդ բնակավայրերից մեկ միանգամից ծրկվում ենք։ Վերջով քաղաքը գտնվում է Լաչինի միջանցքում։ Դա նշանակում է, որ Լաչինի միջանցքը պահպանելու դեպքում վերջով քաղաքի հայաթափության հարցի մասին խոսք չէր կարող լինել, որտեղ միջանցքը արդեն կողմերի հայտարարությամբ արդեն իսկ արձանագրվել էր եւ ռուս խաղապահների անվտանգությունը, այսպես ասեմ, տարածվում էր այդ հատվածի վրա եւ այստեղ մեր Հայաստան, մեր հայերը արդեն պաշտպանված էին։ Հիմա երբ որ նա փոխում է ճանապարհը, մեր ձորը մնում է, այսպես ասած, ամպեր։ Արդեն Նիկոլ Փաշինյանն ասում էր Լեռնային Ղարաբաղից դուրս տարածքը մերը չէ, արդեն նա դա Ադրբեջանի համարում ու չի թացնում։ Այսինքն մեր ձորի բնակիչների հարցը ինչ է լինել։ Նա խոսքի մեջ ասում է մեր ձորում չկան այդպես բնակողներ, բայց մեր ձորում կան բնակիչներ ու բազմաթիվ բնակիչներ կան։ Մենք Արայիկ Հարությունյանի հետ պայմանավորվել ենք այդ հարցերը։ Հիմա նայեք, սա խնդրումներից հերթական խնդրում։ Մյուսը, ուրեմն այդ ճանապարհը, որը անցնում է դեպի նախ Լաչինի միջանցքով անցնում է մեր գազատարը, անցնում է ինտերնետ մալուխները, անցնում է նաև էլեկտրաէներգիայի այդ մալուխները։ Հիմա պատկերացեք, եթե Բերձորը Լաչինի միջանցքից հրաժարվում ենք, այդ ճանապարհով ենք գնում, այդ նոր ճանապարհով գազատար տանելը շատ մեծ ծախսերի հետ է կապված, որը բնականաբար մենք չենք կարողանալու անել։ Իսկ Ադրբեջանը նաև ինչ կարող է անել, ու ես վստահ եմ անել։ Ինքը ինչ անել, ինքը ինչ որ ժամանակ հետո նոր գազատար Բաքվից կբերի, այսինքն Ադրբեջանից կբերի Ստեփանակերտ, այս գազատարը կկտրի, որ միջազգային սկանդալ չէ, ինքը կկտրի։ Մենք ասեն, բա ոնց մեզ գազից կտրում են, ասի Ժորժ ջան, մենք ձեզ ավելի էժան գազ կտանք ադրբեջանական գազ։ Այո։ Ու կմիացնի Ադրբեջանի գազի խողովակին։ Դրանով իսկ Արցախի ժողովրդին կախման մեջ պահելով իրենից։ Պարզի որ սա այն անելու։ Հիմա Հայաստանի եւ Արցախի շահերի մասին մտածող առաջնորդ, արդյոք դու չպետք է ամեն ինչ անես, որ Լաչինի միջանցքը չփոխվի, կամ եթե ուրիշ տարբերակ ունես, ձգես մինչև վերջի օրը, նոյեմբերի 9-ին նորացալավ այս նախագծի շուրջ համաձայնության են եկել։ Դա դեռ երթուղու նախագծի մասն է խոսքը, այսինքն եւ որոշում են կողմերը ինչ ճանապարհով է գնալու, այսինքն ինչպես է ճանապարհը գնալու։
Բայց երկու տարի չլրացած դու արդեն ճանապարհ ես պատրաստում, նախագիծ ես հաստատում, ընդ որում մեզանից թափում ենք, չգիտենք, ես ինքս պաշտոնական հարցում կատարել վարչապետի աշխատակազմին, խնդրել ասել, ով են այդ համաձայնությունը տվել, ավելին, այստեղ այս հայտարարության մեջ գրված է կողմերի համաձայնությամբ, այսինքն Հայաստանի համաձայնությունը պարտադիր է, չի կարող Ադրբեջանը միակողմանի ճանապարհ որոշել։ Մյուս խնդիրը, այդ ճանապարհը, որը շրջանցում է արդեն Լաչինի միջանցքը, այլ ճանապարհ է դառնում։ Ուրեմն ինքը ասում են ըստ մասնագետների, ասում են թեկությունը տեղերքա 22 աստիճան է կազմում։ Մինչդեռ Լաչինի միջանցքի այսօրվա ամենաթեք տեղը 11 աստիճան է կազմում։ Սա նշանակում է, որ ծանր տեխնիկայի տեղափոխելու ժամանակ եւ ձմռան եղանակի ժամանակ դժվար անցանելուց խնդիր են ունենալու։ Մյուս խնդիրը Լաչինի ներկայիս ճանապարհը ինքը ռելեֆ այնպիսին է, որ ինքը արդեն բնական անվտանգությունը մեր ապահովում է։ Այսինքն իրեն թիրախավորելը կողքից շատ բարդ է, իսկ միայն կարող ես վերևից դրոններով կամ այլ տեխնիկայով կարող ես վերահսկել, իսկ կողքից իրեն թիրախավորելը շատ բարդ է, ինքը բնական պաշտպանված է։ Այսինքն բնական միջանցք է, հենց այդպես էլ կոչվել է։ Բայց այս շրջանցով ճանապարհը ադրբեջանցիների այսպես ափերի մեջ է դնում։ Վերահսկելու, թիրախավորելու Նիկոլ Փաշինյան, եթե դու գիտես, որ Ադրբեջանը պատերազմով սպառնում է, չես էլ թաքցնում։ Ինչ ես մեզ տանում։ Գոնե գնա գրողի ծածա, տեսնենք ինչ ենք անում։ Ինչպես ես հիմա մեզ տանում, այս մեր անվտանգային այս հարցերը այսպես մատների առաքողես նայում։ Ինչ ես մեզ